Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի խորհրդարան, ձեր ուշադրությանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հարկային օրենսգրքի 123-րդ հոդվածի ներկայիս կարգավորումները թույլ են տալիս գրադարաններին, թանգարաններին, հանրակրթական դպրոցներին, տուն գիշերօթիկներին, ծերանոցներին, մանկատներին, բժշկական հաստատություններին, ինչպես նաեւ ոչ առևտրային կազմակերպությունների տրամադրված ակտիվների, դրանց համար կատարված աշխատանքների եւ կամ դրանց մատուցված ծառայությունների արժեքը, բայց ոչ ավելի, քան հարկային տարվա համախառն եկամուտի 0.25%-ը նվազեցնել շահութահարկ վճարողի հարկման բազայից։ Սույն դրույթը նպատակ ունի ընձեռել նվիրատվություն իրականացնելու հնարավորություն, սակայն հարցումները ցույց են տալիս, որ հայաստանյան բուհերի համար նվիրատվությունները կարևոր դեր ունեն եւ նպաստում են ինչպես գույքային բազայի համալրմանը, այնպես էլ լսարանների վերանորոգման ու կարգավորմանը, լաբորատորիաների ստեղծմանը, բարձրաժեք թվային ծրագրերի հասանելիությանը եւ ուսման որակի բարելավման ուղղված այլ ակտիվների ձեռքբերմանը։ Իրականացված քննարկումների, նվիրատուների եւ նվիրառուների հետ հանդիպումների արդյունքում վեր են հանվել մի շարք խնդիրներ, որոնք չեն նպաստում Հայաստանում նվիրատվության եւ բարեգործության ինստիտուտների զարգացմանը։ Մասնավորապես բուհերի, միջին մասնագիտական հաստատությունների, ինչպես նաեւ նվիրատուների եւ նվիրառուների հետ հանդիպումների արդյունքում արձանագրվել է, որ գործող սահմանաչափը չափազանց սահմանափակ է եւ չի խթանում մասնավոր հատվածի մասնակցությունը կրթական միջավայրի զարգացմանը։ Բարձրաժեք գույքի լաբորատոր սարքավորումների, թվային ծրագրային լուծումների եւ ենթակառուցվածքային արդիականացման համար անհրաժեշտ նվիրատվությունների միջին ծավալները զգալիորեն գերազանցում են նշված 0.25%-ի շեմը։ Միևնույն ժամանակ արձանագրվել է, որ նվիրատվություններ իրականացնելու պատրաստակամությունը մասնավոր հատվածում առկա է, հատկապես այն դեպքերում, երբ նվիրատվությունները ուղղվում են պետության համար ռազմավարական նշանակություն ունեցող կրթության եւ գիտության ոլորտներին։ Կարևոր է նշել, որ նախագծով առաջարկվող ներդրումները իրականացվելու են վերահսկելի եւ հասցեական շահառուների շրջանակում։ Սա բացառում է նպատակի աղավաղումը եւ նվազեցնում է հարկերից խուսափման ռիսկերը, քանի որ նվիրատվության առկա ակտիվները հաշվառվելու են հաշվապահական հաշվառման համակարգում իրական արժեքով, իսկ գործակները իրականացվելու են անկանխիկ եղանակով, ապահովելով վերահսկելիություն եւ թափանցիկություն։ Հարկումից խուսափելու ռիսկերի մասով նշեմ, որ առաջարկվող կարգավորումը չի ստեղծում լրացուցիչ շահման հնարավորություններ, քանի որ այն կիրառելի է բացառապես պետական կամ համայնքների կողմից հիմնադրված եւ կամ կրթական ծրագրերի իրականացման լիցենզիա ունեցող ոչ առևտրային կազմակերպություններին կատարվող նվիրատվությունների դեպքում։ Առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկությամբ կատարվել է մի շարք տեխնիկական շտկումներ։ Ավելացնեմ, որ կարգավորումն ունի ժամկետային բնույթ մինչև 27 թվականը, ինչը հնարավորություն է տալիս գնահատելու դրա արդյունավետությունը եւ անհրաժեշտության դեպքում կատարել ճշգրտումներ, խնդրում եմ հաստատել։